աղքատները այն նախարարական տոհմերին, որոնք դավաճանել են, որդակոտոր է դարել։ Եթե առաջնորդը չի կարողանում ճիշտ ճանապարհով տանել իր ժողովրդին, ինքը սիրելով, եթե իհարկե սիրում է իր ժողովրդին, պետք է գնա եւ ճանապարհ բացի նորեկի համար անհողներին ես հերքում եմ իմ ողջ հոգով։ Մենք այդ վախերով ամբողջ հայրենիքը կարող ենք հանել։ Մենք անտեսեցինք շատ ու շատ արժեքներ։ Արցախի հարցը առաջնային է։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Համահայկական գրողների միության անդամ, Հայնիկի ձայն թերթի գլխավոր խմբագիր, բանաստեղծուհի Սուսաննա Ղազարյանին, որը ընթերցողներին համացանցի առավել հայտնի հայուհի Սուսաննա Ղազարյան անվամբ։ Շնորհակալություն մեր առաջ մերժելու համար, Սուսաննա ջան։ Ես եմ շնորհակալ, սիրելին ունեմ։ Եկեք հաղորդումը սկսենք ձեր բանաստեղծությամբ։ Փորձեմ ինչ-որ ստեղծագործություն կարդալ։ Ուրեմն, բացեցի ինձ չներեք բանաստեղծությունը, որնի դեպ գրել եմ 2019 թվականին Պանթեոն այցելելուց հետո։ Նվիրված է մեր մեծերին։ Ինձ չներեք։ Ինձ չներեք, եթե կյանքում թույլ գտնվեմ։ Օ, թույլերին ես զղտում եմ ամբողջ հոգով։ Նրանցից են ծնվում մեղքեր ու ոճիրներ, ուժեղներին, որ գերեզման տանեն շուքով։ Ինձ չներեք, երբ էլ չզգամ հողի կանչը։ Անհողներին ես հերքում եմ իմ ողջ հոգով։ Այդպես դառնում են օտարի ստրուկ հարճը, հայրենիքը պատում մոռացման մշուշով։ Ինձ չներեք, թե պարտության երգեր գրեմ։ Պարտվողներին մերժում եմ իմ ամբողջ հոգով։ Ձեր բեռնաբարձ հունցքը պիտի ես ամբարեմ, որանց կենամ հաղթանակի ճանապարով։ Շնորհակալություն, Սաներյան։ Դեռևս 2019 թվականին դուք ժխտել եք անհողներին, զգում էիք, Երևի մի օր, որ սիրելին ունեմ, երևի ստեղծագործությունը, այո, ինչ-որ զգացողության արդյունք է եղել, որովհետև 19 թվականին դեռ ոչինչ չէր եղել, ես գրել եմ անհողների, պարտության եւ այսպես նմանատիպ այլ երևույթների մասին, եւ ցույց եմ տվել ճանապարհ, որ մեր մեծերի ճանապարհով մենք պիտի ընթանանք, որ հաղթանակ ունենանք, եւ ես այսօր էլ կոչ եմ անում, որ մենք մեր մեծերի ճանապարհը բռնենք, սկսած Նժդե, Անդրանիկ, Մոնթե եւ այլն, եւ մնացած այլ մշակութային գործիչների հետ կապված մեր գրողների, մեր մշակութային գործիչների, մեր մեծերի ճանապարհով պիտի առաջնորդվենք, որպեսի կարողանանք միաբանվել, որպեսի կարողանանք հետագայում հաղթանակ ունենալ, պիտի հավատանք, որ հետագայում ունենալու ենք այդ հաղթանակը։ Այս անմիաբան վիճակը գալիս է նրանից, որ մենք անտեսեցինք շատ ու շատ արժեքներ, մեր հերոսներին անտեսեցինք, նրանց ճանապարից շեղվեցինք։ Մենք Աստվածը ընդհանուր եմ խոսում, բայց դա հատուկ քարոզչա մեքենա էր, որ արեց, մենք այդտեղ կապ չունենք, հակառակ մենք մի փոքրիկ, այսպես, ինչպես ասեմ, փոքրիկ խմբեր ենք, հա, մշակութային գործիչներ եւ այլն, ովքեր զբաղվում են ճշմարիտ գրականության, ճշմարիտ մշակույթի պրոպագանդայով։ Մենք ունենք այսօր էլ հերոսներ, ովքեր հայրենիքի ցավով տարապում են, ովքեր ցավոք սրտի չկան պատերազմից հետո, եւ մեր ողջ հերոսները, ովքեր այսօր նորից կոչ են անում մարդկանց դուրս գալ, պայքարել հայրենիքի համար, Արցախի համար, որ շատ կարևոր է։ Մենք այսօր լուրջ խնդիր ունենք, սիրելին ունեմ։ Արցախի հարցը առաջնային է, եւ պիտի հասկանանք, որ եթե թույլ տանք Արցախը մտնի թշնամական պետության, Ադրբեջանի կազմ, մենք այլևս երբեք պիտի մոռանանք Արցախի մասին, եւ պիտի հասկանանք, որ Արցախում ապրող ժողովրդի ճակատագրի հետ խաղալը, ով է այսպես ասում, որ թշնամին հաջորդ օրը չի մտնելու Ստեփանակերտ եւ Հարակից գյուղեր եւ չի կոտորելու Արցախի բնակչությանը, ով կարող է մեզ տալ այդ
երաշխավորագիրը, ոչ ոք չի կարող երաշխավորել։ Բայց այսօր դրա հետ զուգահեռ գնում է նաև ատելության քարոշցությունը։ Նունե ջան, ասել են ատել մեկը մեկին, բանակների են բաժանվել Նիկոլական, Սերժական, Քոչարյանական, եւ դա ամենասարսափելին է, չէ՞։ Խոսում ենք շատ ցավալի երևույթի մասին։ Մեր հասարակությունը պիտի գիտակցի, որ ինքը չի լինելու, չգիտեմ, ինչական արևմտամետ, չգիտեմ, ռսամետ, չգիտեմ, Քոչարյանամետ, Նիկոլամետ, մենք պիտի հասկանանք, որ մենք այսօր ունենք հայրենիք, որի փրկության համար բոլորս պիտի դուրս գանք։ Կան մարդիկ, ովքեր հայրենիքի համար շատ բան են արել, դա չպետք է ժխտենք։ Կան մարդիկ, ովքեր հայրենիքը տարել են, հասցրել են անդունդի եզրին եւ հայրենիքը արդեն գլորվում է, դա էլ պիտի չժխտենք։ Մենք պետք է իրատես լինենք, ոչ թե մտածենք այս մարդու ետևից գնանք, այն մարդու ետևից գնանք, մենք ամեն մեկս պետք է դուրս գանք եւ ասենք, մենք պաշտպանում ենք մեր բաժին հողը, մեր բաժին հայրենիքը, որովհետեւ մենք գիտենք, որ թշնամու ախորժակը ընդհանրապես չի փակվում։ Արցախից հետո թշնամին այսօր Սյունիքի տարածքում է, գիտենք, որ միջպետական ճանապարհին նստած է, եւ Արցախից հետո իմացեք, որ աչքը ամբողջ Սյունիքի վրա է դնելու, Վարդենիսի վրա է դնելու, եւ այսօր ես ուզում եմ շատ մարդկանց շատ եմ լսել, անկեղծ, ինձ էլ են շատ ասել, որ այ Արցախում մեր հերոսները զոհվեցին, մենք այդ հողի պատճառով այդքան զոհեր ունեցանք։ Ես այսօր այդ մարդկանց ուզում եմ հարց տալ. Արդյոք մեր հերոսները այսօր չեն զոհվում Արարատի մարզում, չեն զոհվում Տավուշի մարզում, չեն զոհվում Վարդենիսում, չեն զոհվում Սյունիքում, այսինքն մենք բոլոր այդ տարածքները պիտի տանք թշնամուն, որ զոհեր չունենանք, ի վերջո պետք է հասկանանք, որ դա ճանապարհ չէ։ Մենք Արցախը մեր դարպասներ, մենք մեր դարպասը բացեցինք, մեր դռները բացեցինք, թշնամուն ասեցինք, արի Սյունիք, Վարդենիս եւ այլն այսպես շրջափակիր, հա, շրջապատիր մեզ։ Հիմա պիտի հասկանանք, որ միաբանվելու ժամանակն է եւ հայրենիքը փրկելու ժամանակն է, եւ այդ վիրավորանքները, որ հատկապես հայ մայրերը, հայ կանայք են մեկը մյուսին վիրավորում, ասում են այսպես կեղծ էջեր են, բայց այդ կեղծ էջի ետևում էլ է, չէ՞, մարդ նստած, հայ մարդ նստած, ի վերջո, չէ՞, Նունե ջան, կարող եք էջը կեղծել։ Հիմնականում ես նայում եմ, շատերը ընտանիք ունեն, թորնիկին գրկած կինը կարող է այնպիսի մի վիրավորանք գրել մյուսին, դու ուղղակի ապշում ես, որ մենք հասել ենք այդ մակարդակի։ Ես չեմ ուզում մեղադրել հասարակությանը, սիրելի Նունե, որովհետև այն քարոշչությունը, որ երկար տարիներ այսպես գնաց եւ մեր հասարակությունը մարսեց, հիմա դրա արդյունքն է, ինչ ցանես, ժողովրդական այս խոսքը կա, չէ՞, իմաստուն, ինչ ցանես, այն կհնձես։ Մենք ծաղիկներ չենք ցանել, մենք որոմ ենք ցանել, որոմ էլ հնձում ենք։ Դա տայներ շարունակ հերստանկերությունների կողմից, վատ սերիալների, վատ մշակույթի, ես չեմ ուզում դա մշակույթ անվանել, գրեհիկ հումորների տարածման հետևանքն է։ Սերիալների ինչ էին քարոզում, ագրեսիա, վիրավորանք, նույնը հումորը, գրեհկաբանություն, եւ այդ ամենը այսպես մտածում էինք, չեմ վերցնի, ոչ, հասարակությունը վերցնում է, սպառող է, չէ՞։ Եվ դա վերցրեց, այսօր էլ մեկը մյուսին տալիս է այն, ինչ վերցրել է։ Հետևաբար պիտի հասկանանք, որ այսօր մենք լուրջ խնդիր ունենք, հեռուստաընկերություններն էլ մի փոքր պիտի նյութականը մի կողմ դնեն եւ փորձեն բարձր մշակույթ տարածել։ Շատ կարևոր է մշակութային կյանքով ապրող հասարակությունը, բարձր մշակութային արժեք կրող հասարակությունը, այսպիսին չի լինում։ Բայց նաև բանաստեղծուհի եք նկատած կլինեք, կան բանաստեղծուհիներ, բանաստեղծներ, որոնք, եթե նախկինում գեղեցիկ սերն էին գովերքում, հիմա սեքսն են գովերքում գրեհիկ ձևով, եւ դա կարող է եւ մրցանակ ստանալ, եւ ինչ որ ճանաչում ունենալ, դրանով առաջ գնալ։ Միթե այդքան կարճ է մեր մտածողություն, հասկանալի է, որ Էրմիտաժներում մեր կինը գեղեցկություն է համարվում, բայց կան չափեր, չէ՞, որ պետք է պահպանել։ Սիրելի Նունե, դուք շատ ցավոտ հարց բարձրացրեցիք։ Այո, չափանիշներ պետք է պահել եւ միշտ է պահվել։ Աքսել Բակունց ունի շատ գեղեցիկ
նկարագրություններ սիրո պահը մի հավի մեջ, օրինակ, այնքան գեղեցիկ է հնչում, որ ամբողջ մարմինդ այսպես փշաքաղվում է, որ կարդում ես, սիրո պահ է նկարագրում, դա աստվածային երևույթ է, ոչ թե գրեհկություն։ Այսօր մենք փողոցի մակարդակի չեցրեցինք, մենք ասվածը այն մարդիկ, ովքեր որոշակի գումարներ ստանալով, որոշակի վտանգավոր հասարակական կազմակերպություններից սնվելով, փորձեցին գրականությունը իջեցնել այդ մակարդակի։ Եվ հավատացեք, ինչն է լավ, մեր լայն հասարակությունը դա չի ընդունում, որովհետև երբ որ վերջին այս երևի 19 թվի, եթե չեմ սխալվում, դրամաշնորներ ստացան այդ թևի գրողները եւ գնացին դպրոցներ, նրանք եկան եւ դժգոհեցին, որ իրենց չեն կարդում։ Մենք հասկացանք, որ մեր հասարակությունը մերժում է, Թումանյան կարդացած, Չարենց կարդացած հասարակությունը մերժում է օտարամոլ, օտարաշունչ գրեհիկ գրականություն։ Բայց եթե ականջը անընդհատ լսվի, անընդհատ կարդացվի, դա արդեն որովհետև պրոպագանդան շատ մեծ է, այո, տարբեր եւ այսպես TV-ներով եւ հատուկ այսպես մշակութային ինչ որ թերթեր եւ այլն հատուկ այսպես պրոպագանդա է գնում, որ դա ձեր ասածի պես նստի, քանի այսպես ամբողջովին իր արմատները չի ցկել, թե պետք չի էլ կարող, որովհետեւ հայ գրականության ծառի արմատներից ինքը չի սնվում, իսկ ինչ չի սնվում հայ գրականության ծառի արմատից, ինքը չորանալու է, ինքը մի ճյուղ է, այսպես օդի մեջ կախված, որ չորանալու է, արմատից չի սնվում, բայց եւ այնպես դա կարող է այսպիսի քարոշչության հետևանք լինել, որ մարդը մարդուն ատի չէ, որ եթե ագրեսիվ ինչ որ բան է կարդում, գրեհիկ ինչ որ բան է կարդում, մարդու մեջ դա նստում է, իհարկե նստում է, եւ դա կարող է շատ վատ արդյունք ունենալ հետագայում, ճիշտ եք։ Սրա դեմ էլ պետք է պայքարել, հուսանք կգան ազգային մարդիկ, ովքեր ամեն ինչից վեր կդնեն ազգային գաղափարախոսությունը, որովհետեւ մենք այլ ճանապարհ չունենք, միայն այդ ճանապարհով կարող ենք հասնել եւ միասնության, եւ հաջողության, եւ հաղթանակների։ Ամենակարևորը, որ այս պահին մենք չխոնարենք մեր գլուխը, որովհետև հիշենք, որ թշնամին էր մեզ պարտվել եւ նա կարողացավ միավորվել, կարողացավ գնալ դեպի հաղթանակ, թեպետ այդ հաղթանակը այսպես հարաբերական է, որովհետև գիտենք ինչ ուժեր են կրվել մեր հերոսների դեմ, շատ լավ գիտենք, եւ նաեւ գիտենք, որ այն թուրքը, որ այսօր չգիտես ինչու ուզում է մեզ բարեկամ դառնալ, մի քիչ абсурд ժանրից է, որովհետև այդ նույն թուրքը բոլորովին վերջերս տրամադրեց վերջին զինտեխնիկան, որպեսզի մեզ կոտորեն։ Նա ոնց կարող են մեզ բարեկամ դառնալ, թե մենք ենք ուզում թուրքին բարեկամ դառնալ։ Դե իհարկե սա երկարքի գործարք է, թուրքը երբեք չի ուզել մեզ բարեկամ դառնալ եւ օգտագործում է այս առիթը եւ փորձում է, եթե հիշենք վերջին ապրիլի 24-ին Չավուշօղլուի այդ գորշ գայլերի նշանաբանը ցույց տալը, սա նշանակում է, որ մենք ձեզ էլի ենք կոտորելու։ Ախր թուրքը միշտ այդ ճան, երբ նա ասել է բարեկամություն, երբ ընթառաչ է գնացել, հիշենք երիտ թուրքերի այսպես ցուցանակները եղբայրության բարեկամության կոչերով, որին հաջորդեց թեղասպանությունը, դա միշտ պիտի հիշենք, թուրքը թուրք է եւ 1915 թվականին, եւ 1890-ականներին, եւ 1988-ին այդ նույն քարոշչություններ Ադրբեջանում, որ անմեղ ժողովրդին, հայ ժողովրդին կոտորեցին, եւ հիմա այս մեջ վերջին պատերազմի 44-օրյա պատերազմի օրերին չմոռանանք, որ թուրքը հավասարապես օգնել է իր եղբայր ադրբեջանցուն, նրանք մեր ընդհանուր թշնամիներն են, մենք նրանց հետ որևէ բարեկամական ճանապարհ չենք կարող անցնել, այն չգիտեմ միամիտները, թե չեմ կարող ասել այսպես հատուկ
այդ ճանապարհով գնացողները, ես չեմ կարողանում հասկանալ մարդը միամիտ է, թե հատուկ է գնում այդ ճանապարհով։ Դա իրենք կիմանան, իրենք իրենց մեջ կիմանան։ Այս երկուսից մեկն են համենայն դեպս։ Այս ճանապարհով գնալ նշանակում է եւս ժողովրդին տանել ցեղասպանության։ Այս ճանապարհով գնալ նշանակում է տրորել մեր ամեղ զոհերի արյունը։ Իսկ մենք մեր տղաների արյունը դեռ չի չորացել, մենք ունենք անթաղ ոսկորներ, մենք իրավունք չունենք այսօր բարեկամության մասին խոսելու։ Այն, որ մենք այս պահին թուլացել ենք, դա չի նշանակում պիտի թշնամու առջև գլուխ խոնարենք, մենք պետք է միաբանվենք, մենք պետք է ճիշտ դիվանագիտություն ընտրենք և փորձենք պահից, ժամանակից օգտվելով հզորանալ։ Միայն դա է մեր ճանապարհը։ Մենք Թուրքի հետ բարեկամության գնալու ոչ մի ճանապարհ չունենք։ Մենք Արցախ չունենք ադրբեջանցուն տալու։ Հիմա դուրս են եկել փողոց, մերժում են Նիկոլ Փաշինյանին։ Դուք եպս մերժում եք։ Ես չեմ կարող ընդունել մի առաջնորդի, ով անընդհատ խոսում է, առաջ է տանում պարտության, այսպես ասած, այդ մտայնությունը, անընդհատ ասել, որ եթե մենք չընդունենք այս, ուրեմն պատերազմ կլինի, անընդհատ վախի, պարտվողական այդ մթնոլորտում պահել երկիրը, սա ճիշտ չէ, առաջնորդը պետք է ամեն ինչ անի, որ փոսի միջից հանի ժողովրդին, ոչ թե մղի դեպի անդունդը, անընդհատ այսպես վախերով, մենք այդ վախերով ամբողջ հայրենիքը կարող ենք հանձնել, ասել Արցախը տանք, որովհետև պատերազմ կլինի, հետո ադրբեջանի ախորժակը բացվի, հաջորդ օրն ասի, դե Սյունիքն էլ ենք ուզում, Սյունիքը տանք, որովհետև պատերազմ կլինի, եւ այսպես շարունակ հասնեն Երևան։ Եթե առաջնորդը չի կարողանում ճիշտ ճանապարհով տանել իր ժողովրդին, ինքը սիրելով, եթե իհարկե սիրում է իր ժողովրդին, պետք է գնա եւ ճանապարհ բացի նորեկի համար, եւ ես լիահույս եմ, որ գոնե կգա ազգային մտածողությամբ մեկը, ով կկարողանա համախմբել մեր ժողովրդին, որովհետեւ այսքան էլ որ հիմա հավաքվում են, համախմբում են հանուն հայրենիքի, գիտեք են ձևական բաները, որ ասում են, սրան կողքը չենք կանգնի, իմ հայրենիքն է, ձեր հայրենիքն է, սրանը չէ, նրանը չէ։ Կան մարդիկ, այո, ովքեր ակնահաճո չեն եւ ճիշտ էլ չէ նրանց ակտիվ ելույթները, բայց այդ մարդուն ոչ ոք իրավունք չունի ասելու դուրս մի արի փողոց, քո բաժին հայրենիքը մի պահիր։ Մենք այդ իրավունքը չունենք։ Ուղղակի լավ կլինի այդ մարդիկ իմանան, որ որոշ մարդիկ ակնահաճո չեն եւ իրենք այսպես լուր իրենց ակտիվություն չցուցաբերեն, լուր իրենց պայքարը մղեն, որովհետեւ մենք այսօր ունենք շատ լավ երիտասարդներ, շատ հայրենասեր երիտասարդներ, ովքեր մեր դրոշը, մեր առաջնորդությունը վերցրել են եւ գնում են։ Ես հավատում եմ մեր զարթոնքին, մեր ծաղկունքին, ես հավատում եմ, եթե չհավատամ, ապրել չեմ ցանկանա։ Դուք նաեւ 4 գրքի հեղինակ եք, այսօրվա իրադարձությունները դեղ գտնելու են նաեւ ձեր 5-րդ գրքում, որ արդեն լինի։ Սիրելին ունե, ուրեմն 4-րդ գիրքս Սերիմ հայրենիք գիրքն է, որ ամբողջովին համակված է հայրենասիրական ստեղծագործություններով, բայց ցավոք սրտի պատերազմն այստեղ տեղ գտավ։ Ունեմ ստեղծագործություններ պատերազմին նվիրված եւ ցավոք այսպես։ Ես հիմնականը ունեմ ոչ թե պատերազմը, այլ այս իրավիճակը, որ մենք հիմա ապրում ենք։ Հիմա դրա համար եմ ասում, այնինչ ապրում ես, այդ զգացողությունները դու հանձնում ես թղթին, ինչպես այստեղ հանձնված է այդ ժամանակաշրջանի բոլոր զգացողությունները, անգամ ծայրահեղ վատ տրամադրությունները, այսպես հուսալքված եւ ոգեվորիչ, այսպես ոգեվորող այս կոչերով։ Բնական է, որ այս օրերն էլ իմ ներսով անցնելու են եւ բնականաբար դառնալու են ստեղծագործություններ։ Դու ապրում ես, դու դա զգում ես, պետք է նաև գրես, իհարկե։ Պատմության մեջ գրանցվելով Դավաճանի խարանը հետագայում եւ ստեղծագործողների գործերում եւ պատմաբանների գործերում
Ինչ եք կարծում, այդ տվյալ մարդիկ, որոնք դավաճաններ գտնվեցին այս օրերին, իրենց սերունդները մեղավոր են, որ պատասխան պետք է տան իրենց ծնողների, իրենց… Ինձ թվում է, առաջ, նրանք, ովքեր դավել են հայրենիքին, սերունդը սերունդ են պատասխան տալու, որովհետև մինչև այսօր մենք հիշում ենք վասակներին և դավաճաններին նաև ասում ենք վասակ, չէ։ Այ այդպես սերնդեսերունդ գնալու է, և եթե չհիշվեն, և եթե հասարակական պարսավանքի չենթարկվեն, դարձյալ լինելու են դավաճաններ։ Ճիշտ ասած, ես դավաճանների առումով մի քիչ ավելի խիստ մոտեցում ունեմ, չգիտեմ, գուցե իմ ծայրահեղ բնավորությունից է, բայց պատմությունից գիտենք, որ մեր արքաները այն նախարարական տոհմերին, որոնք դավաճանել են, որդակոտոր է դարել։ Եվ ճիշտ ասած, ես ընդունում եմ դա, որ այդ սերունդը վերանա, սերունդ չտան, երևի լավ չեն արել, լավ որդակոտոր չեն արել, որոշներին խղճացել են և մնացել են այսօր, տեսեք, երբեմն լսում ենք, չէ, ասում են ազգային անվտանգության ծառայությունը պարզել է, որ այսինչը դավաճանել է, իվելի ապշելու բան է, ոնց կարելի է հանուն 2 կոպեկի հայրենիք վաճառել։ Այո, այդ մարդիկ և նմանատիպ պետք է անպայման պատժվեն, խստագույնս պետք է պատժվեն, որպեսզի հետագայում այդ երևույթները չկրկնվեն։ Ստեղծագործական ինչ գործունեություն եք հիմա ծավալում դուք։ Սիրելին ունեմ, ինչպես ասացիք, հայրենիքի ձայն թերթի խմբագիրն եմ, թերթը ամսաթերթ է, մեր թերթը վերատպվել է այն դասիչով, ինքը լեգենդար թերթ է, Վահագն Դավթյանի խմբագրությամբ այսպես ծնված թերթ է, և դա մեծ պատիվ է մեզ համար։ Այսօր Համահայկական Գրողների Միության պաշտոնաթերթն է հայրենիքի ձայնը, և մենք հիմնական մեր գործունեությունը ծավալում ենք այնպես, որ մարզեր, Երևան կապը այսպես լինի, Սփյուռք հայրենիք կապը շատ ամրացնենք, որովհետև Սփյուռքը մեր հենարանն է, մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդ կապը երբեք չխզվի, հայրենիք Սփյուռք կապը այսպես միշտ եղել է, միշտ պետք է շարունակենք, այստեղ որ նայեք հիմնականում և Սփյուռքից կան, և մարզերից են թղթակցումներ թերթին, շատ ակտիվ է թերթը, ակտիվ գործունեություն է ծավալում, ներկացնում է ժամանակի մշակութային գործիչներին, ասենք կարող ենք մի համար, այ այսպես ասենք նվիրել, օրինակ, Գուժ Մանուկյանին, վերջերս մեր բանաստեղծ Ռազմիկ Դավոյանը մահացավ, թերթը նվիրված է այս նախավերջին համարն է, նվիրված է Ռազմիկ Դավոյանին։ Այսպես մենք փորձում ենք Չարենցի 125-ամյակներ միշտ անդրադառնալ և նաև հետաքրքիր մշակութային լուծումներով փորձում ենք նաև որոշ քաղաքական հարցերի պատասխաններ տալ։ Օրինակ, դուք այստեղ կգտնեք Գոգոլը և Ուկրաինայի ապագան, ինչպես էր տեսնում գրողը, և այնքան ճիշտ է մտավորականների ճանապարհով գնալ է, ինչ ճանապար է մեզ ցույց տվել Թումանյանը, մենք այդ ճանապարհով պետք է գնանք, և երբեք չի սխալվել Մարգարեն, երբեք չի սխալվել, նույն կերպ, օրինակ, եթե ժողովուրդը ականջ դնի Գոգոլի ձայնին, կտեսնի, թե որտեղից է ինքը գալիս, ինչ արմատներ ունի, և այս առհավիրքը չեր լինի։ Այսինքն, ժողովուրդը պետք է միշտ մտավորականի ձայնին ականջալուր լինի, այն մտավորականի, որ ժողովրդի ձայնն է բարձրացնում, ոչ թե ինչ-որ մի կազմակերպության կամ ինչ-որ, չգիտեմ։ Լսեք, մտավորականի մշակույթի գործիչների ձայնին ժողովուրդը ականջալուր եղավ 2018 թվականին նաև, չէ, երբ եկան իշխանության Նիկոլ Փաշինյանը իր թիմով։ Այնտեղ ես ճիշտ ասած չեմ հիշում, ովքեր են եղել այդպես ակտիվ։ Լալա Մնացականյան, օրինակ, Միքայել Պողոսյան… Օրինակ, այդ մարդկանցից շատերը հիմա դառնորեն զղջում են, որ իրենք սխալվել են, բայց և այնպես
անհատներ են, ովքեր կարող են ինչ-որ կերպ, ինչպես ասեմ, նպաստել դրան, բայց ընդհանուր առմամբ ես չեմ կարծում, որ հենց իրենց ժողովուրդը լսեց դուրս եկավ, ժողովուրդներ լուրջ դժգոհություն սիրելին ունեն։ Դե իրենք էլ ունեն իրենց բանակը, չէ՞, երկրպագուների։ Ժողովուրդը դժգոհություն ունի, բայց տվյալ ես չեմ կարծում, որ մշակութային գործիչը պետք է երկրպագի քաղաքական գործիչի։ Կարող ես գնահատել մարդու գործունեությունը, կարող ես չգնահատել, լավ կամ վատ, գնահատական տալ։ Ինչ է նշանակում երկրպագել։ Մենք միայն կարող ենք երկրպագել մեր հողը, մեր հայրենիքը։ Բանաստեղծություններ էլ էին նվիրում Նիկոլ Փաշինյանին, չէ՞, երկրպագում էին հասարակ ժողովուրդը, բանաստեղծություններ էր նվիրում։ Ինձ թվում է, եկեք հիշենք, դա իրական ժողովրդավար գրողը երբեք չի կարող բանաստեղծություններ նվիրի, չգիտեմ, այսպես եղել են, օրինակ հեղափոխության տարիներին Չարենցն էլ, չէ, ունի ստեղծագործություններ, ինչ-որ եղել են այդ ոգևորությունները, մենք այսպես անթերի չէ, ինչ-որ տեղ կարող են այսպես հավատալ, չէ, ի վերջո Արևմտյան Հայաստանում, Կոստանդնուպոլսում, լավ, այսպես ասեմ, մեր մտավորականությունը, որովհետև այնտեղ հիմնականում այնտեղ էր, չէ, այսպես գործունեություն ծավալում, հավատացին, չէ, երիտ թուրքերի այդ հեղափոխությանը, որ վերջապես մտավորական Գրիգոր Զոհրաբն, բայց հետո Զոհրաբը արդեն հասկացել էր ինչ է կատարվում, եւ Զոհրաբն ունի իր կտակը քաղաքական։ Այդ ցավոք սրտի մեր հասարակություն այդ ժամանակ չլսեց Զոհրաբին։ Հիմա շատերը փորձում են այլ կերպ ներկայացնել, Զոհրաբը հավատաց գնաց, ոչ, Զոհրաբը ընթացքում իրենց հետ մոտիկից շփվելով արդեն հասկացել էր ում հետ գործունի։ Դե արդեն ուշ էր։ Երբեք ուշ չէ մարդկանց դարձի բերել։ Երբեք ուշ չէ։ Լինում են երևույթներ, լինում են վիճակներ, որ ուշ է լինում արդեն։ Սիրինուն է, նույն Զոհրաբը, երբ որ տանում էին արդեն գնում էր սպանվելու, ինքը գիտեր, որ գնում է սպանվելու, բազմաթիվ անգամ գաղթի ճանապարհին փորձել են իրեն փրկել, նա ասել է, որ ու թողնում եմ այս անտեր ժողովուրդը, անգլուխ ժողովուրդը, ինքը հասկացել է, որ ինքը ժողովրդի գլուխն է եւ պետք է ժողովրդի կողքին լինի, ինքը կարող էր իր կաշին փրկել, բայց դա չի արել, որ այսօր մենք չդնենք քննադատենք, չի ասում ենք Զոհրաբը, Զոհրաբը չի սխալվել, չի սխալվել Զոհրաբը, ուղղակի պետք է ճիշտ տեսանկյունից ներկայացնենք, եւ ի վերջո մի տեսակ մեր հասարակության մեջ կա այսպիսի սովորություն, մարդու սխալները վերհանել, բայց այն ահռելի արած գործը, որ օրինակ ազգի համար արել է, դա մի կողմ դնել, մի անգամ սխալվի, այդ սխալը այսպես կհանեն, կհրապարակեն, մարդը, եթե աշխատող մարդ է, գործունեություն է ծավալել ողջ կյանքում, մի անգամ էլ կարող է սայթաքել, այդ անթերի կատարյալ միայն Աստված է, դրա համար կարելի է այդ գործերը ինչ որ արել է դնել, կշերքի մի նժարին, սխալը դնել մյուս նժարին, եւ կտեսնենք, որ այդ սխալը չի էլ երևում։ Չի երևում, բայց լինում են սխալներ, որ ճակատագրական են լինում, իհարկե։ Օրինակ մեր համար սխալները եղան ճակատագրական, իհան այսքան զոհեր, այսքան գերիներ։ Միանշանակ ես համամիտ եմ ձեզ հետ, որ կան սխալներ, որ պետք է մի քիչ մտածելով գործել, ճիշտ է, բոլորս էլ սխալ ենք գործում մեր կյանքում, բայց պետք է մի քիչ խոհեմ լինել եւ քայլեր կարողանալ կատարել։ Ես հիշում եմ այդ ժամանակ ինքս այնտեղ նստած ուղակի հրապարակում էի անում, որ կուրքեր մի սարքեք, որովհետեւ ես վախենում էի տեսնելով այդ իրավիճակը, այսինքն ամեն մեկը իր խղճի մտոք, ինքս այդ առումով մեղք չեմ վերցնում ինձ վրա, որովհետև միայն նախազգուշական այսպես կոչերով եմ հանդես եկել եւ ոգևորությունս մեծ չի եղել, որովհետև ես գուցե ներքին կանխազգացում չեմ կարող ասել, բայց հասկացել եմ, որ այն չի լինելու, ինչ որ կա այդ ոգևորության ալիքը այդպես բարձր նշաձողի վրա չի մնալու։ Ներկայեք նաև հայ-ռուսական դիվանագիտական 31-ի նվիրված համերգին, ձեր տպավորությունների մասին կպատմեք, ինչ կարծիք ունեք, հայ-ռուսական հարաբերությունների մեջ տեսնում եք ապագա։ Պատմությունը ինչ է ցույց տվել մեզ։
պատմությունը ցույց է տվել, որ մենք այլ ելք չունենք, մենք ճիշտ դիվանագիտություն պետք է վարենք։ Ես էլի եմ ասում, չպետք է լինել, չգիտեմ, ինչ ամետ, ինչ ամետ, պետք է լինել բացառապես հայամետ եւ մտածել այսօր մեր գերակշահը ուր է տանում։ Ի վերջո այսօր մեր սահմանները հսկում է ռուս սահմանապահը, խաղաղապահը։ Եվ մենք այսօր իրավունք չունենք այլ կերպ նայել։ Մենք պետք է հասկանանք, որ սա առիթ է։ Ի վերջո ռուս ժողովրդի բարավոր բարեկամության մասին ես չեմ որ պետք է խոսեմ, դա այսպես հայտնի է։ Մենք նաև մշակութային ամուր կապեր ունենք, Պալնապինյանը խոսեց այդ մասին։ Մենք պետք է հասկանանք, որ եթե ճիշտ դիվանագիտություն լինի, այդ ճանապարհով մենք կարող ենք ոտքի կանգնել։ Ընդհանրապես։ Եվ պետք չէ քար գցել այն աղբյուրին, որտեղից որ դու այսօր ջուր ես խմում։ Դա շատ սխալ բան է։ Արեցինք, ստացանք պատասխանը։ Հիմա պետք է ուշքի գանք, սթափվենք։ Համահայկական գրողների միությունը ինչ ծրագրեր է հետագա ձեռնարկում։ Ուրեմն, մենք անցած տարի ողջ տարին գրեթե եղել ենք մարզերում դեպի երկիր նոր ոսկեդար ծրագրերով, որ ունենք հովանավորներ, դեպի երկիրը հովանավորում է Վահե Թղլյանը, ով իդեպ մեր հայրենիքի ձայն թերթի եւ իմ վերջին երկու գրքերի, ասեր իմ հայրենիքի եւ թրիչքի հովանավորն է, եւ այստեղ մեր վերջին հրատարակած գրքերից Գիքորի երազը եւ Ղևոնդի գիրքը եւս տպագրվել են Բանաստեղ Ղևոնդի գիրքը եւս տպագրվել են Վահե Թղլյանի հովանավորությամբ։ Մենք այս ծրագրերով հաջորդը նոր ոսկեդար հովանավորը Սիմոն Դեդեյանն է, Շվեցարիայից, իսկ Վահեն Կանադայից։ Մենք այս ծրագրերով լինում ենք մարզերում, ակտիվ գնում ենք մարզեր, նվիրում ենք գրքեր, նվիրում ենք թերթեր, ծրագիր ենք անում երեխաների հետ։ Այս երեխաների համար շատ կարևոր ծրագիր, որ իրենք ոչ միայն պետք է կարդան, այլև սովորեն վերլուծել ստեղծագործությունը, հասկանալ ինչի մասին է ստեղծագործությունը, ինչ է ուզում ասել, որպեսզի երեխայի լեզվամտածողությունը այսպես զարգանա, փոխվի եւ նա խոսել սովորի վերջո։ Այսօր այնքան են դժվարանում խոսելուց։ Մենք հաջողել ենք անցած տարի 4 անգամ եղել ենք Տիգրանասենում, լավագույնը առաջին փուլում նոր ոսկեդարի շրջանակում հաղթող է ճանաչվել Տիգրանասեն համայնքի գյուղի դպրոցը։ Եվ ես շատ ուրախ եմ, որ Տիգրանասենի երեխաները այդքան ակտիվ են, այսպես հայրենասեր շատ լավ երեխաներ ունենք, մենք իրենց այնքան սիրեցինք, այնքան հարազատացանք, որ նորից ենք գնալու։ Եղել ենք դրախտիկում, եղել ենք Գառնիում, հիմա ճիշտ ասած, որ թվում է, այսպես այնքան շատ տեղեր ենք եղել, չեմ կարող անվանական ամբողջը հիշել, բայց շատ գեղեցիկ ծրագրեր են, որոնցով եւս մենք առաջիկայում այցելություն ունենք Գյումրի, նոր ոսկեդարի շրջանակում այցելություն ունենք Գառնի, իսկ դեպի երկիրի շրջանակում պետք է այցելենք Գյումրի, Ջավախք, իդեպ Ջավախքում եղել ենք անցած տարի, ջահներ մեզ հրավիրել, այս տարի էլ եւս նորից կայցելենք Ջավախք հանդիպելու մեր հայ ընթերցողի հետ։ Եկեք հաղորդում ավարտենք նորից ձեր բանաստեղծությամբ։ Սիրելին ունեմ ինչ ավարտը, ասեմ, որ մենք նոր գրքեր ենք պատրաստում հիմա այս պահին, Տարոն Գլակի ընտրանին է տպարանում, շուտով մեր ընթերցողի սեղանին կդրվի և ուզում է տեղեկացնել, իսկ բանաստեղծություն սիրով կարդամ Չարենցյանը։ Իմ ամենասիրելի ստեղծագործություններից մեկն է, որովհետև ոգի կա, իսկ ես ոգեղեն մարդկանց եմ սիրում, ինչպիսին Չարենցն էր։ Չարենցյան. Իմ բարերը դաշույնի պես պիտի փայլեն։ Սրալեզու թրի նման կտրեմ պիտի։ Ես չեմ եկել անկյուններում կուճ գամ լռեմ,
թող իմ բառը ճշմարտության հուրը լինի։ Իմ բառերը բալասան ու բոց պիտի լինեն։ Փլատակեն տաճարները անարգ ստի։ Ճշմարտության ապարանքներ պիտի կառուցեն։ Հոգիներին պաշխեն լույսը երանելի։ Խենթ բառերս պիտի հնչեն ամեն բեմից։ Կուլիսներում թող պահ մտնեն առնետները։ Չեմ վախենում ես մահացու կախաղանից, թող հավերժի իմ չարենցյան, խիզախ գենը։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ։